բնակչությունը տեսնում է սոցիալական վիճակը, իվերջո մարդկանց սահակի քաղաքականությունը, գնաճի պարունակության, թե միշտ պատահաբար է լինում նոր տարուց առաջ։ Եթե Ավստրալիա Հանրապետությունում կա մի մարդու, որ կարող է կարգավորել գները, ապա նա կարող է ինչ անցնել, ոչ թե բարձրացնել, ուժեղ խոսքը թե մի պետական մարմին, քանի որ մենք նման մարմին չունենք և մեր շուկայական առաջընթացների պրոցեսում գինը կարգավորվում է շուկայի թերադրանքով, իսկ այն մարմինը, որը զբաղվում է գների կարգավորմամբ, նա իրականում զբաղվում է ոչ օրինաչափ արդյունքներից ելնելով, ես նկատում եմ տնտեսական հանձնաժողովը։ Մեր մոտ, այո, միշտ դեկտեմբերի գները բարձրացել են, դա էլ օրինաչափ, որտեղ սպառումը շատանում է, սաս շուկայի օրինաչափություններից է, սպառումը շատանում է և գինը բարձրանում է։ Շատ երկրներով սպառումը շատանում է, գինը իջնում է, որովհետև մեր մոտ դեկտեմբերի սպառումը շատանում է, իսկ մյուս 11 ամիսներին սպառումը քիչ է, համաչափ չի, այսինքն դեկտեմբերի սպառումը մյուս ամիսներին համաչափ չէ։ Դուք ինքներդ հասկանում եք, որ եթե կա մի ապրանք, որը որ հասարակությանը անհրաժեշտ չի, նա չի գնի այդ ապրանքը։ Պան Հակոբյան, բայց ինչ անեն մարդիկ, երբ իրենց աշխատավարձներ ու թոշակներ չեն բարձրանում, բայց միաժամանակ գները աճում են, այսինքն ո՞նց տեղավորվի մարդը։ Դա միշտ այդպես եղել է, դա միշտ այդպես եղել է, իսկ դեկտեմբերին գինը միշտ բարձրացել է, թոշակները և աշխատավարձերը միշտ նույնն են եղել, տվյալ տարվա համար նկատի ունեմ, միշտ նույնն են եղել, դա միշտ այդպես եղել է։ Նոր տարին զարվածի ծախսեր են պահանջում, դա այդպես է, մեր մոտ մենակ չէ, բոլորի մոտ էլ այդպես է։ Այսինքն արհեստական ոչինչ չկա իսկների վարչացման մեջ։ Իմ կարծիքով ոչ։ Պարզապես վարչապետն էլ հանձնարարական տվեց, որ հետևեն, որ մրցակցությունը չոտնարվի, արհեստական գների վարչացությունի փաստորեն հատիկ կա շուկայում։ Այո, շուկա պետք է կարգավորի այդ ամենը, դա կարգավորվում է շուկայում։ Եթե հիմա դուք այսպես ականատես եք եղել, երբ որ ձևի գինը հաճախ միանգամից բարձրացել է մոտ 30-40%-ով, ինչու որտեղ սուր պակաս է եղել շուկայում, սպառումը շատ է եղել, արտադրությունը պակաս է եղել, ամենապարզ օրինակը, որ նոր տարվա միշտ ձևի հետ կապված պրոբլեմ են ունեցել, ու միշտ չէ, բայց հավանականության մեջ ավելի պրոբլեմ են ունեցել, քան մյուս ապրանքների, օրինակ վսիկին չի բարձրանալ, ամոզված է, որովհետև վսիկինը միս մենք հիմա շատ ենք արտադրում միս Հայաստանի Հանրապետությունը, թրստի մսիկինը չի բարձրանալ, նավարինը չի բարձրանալ, խոզերը չի բարձրանալ, սա չի նշանակում որակյալ ապրանքի վաճառքի գինը չպետք է բարձրանա, չէ, երբ որ մարդ որակյալ ապրանքի վաճառում, գինը պետք է բարձրանա։ Այսինքն բնակչությունը էկոնոմ ռեժիմից ենք ասած, էկոնոմ ռեժիմից ազդում է ազատ ռեժիմի, դրավեր այդպես է լինում։ Հայաստանի հետ կապված, դուք որպես են սոցիալական հանձնաժողովի նախագահ, ինչ եք կարծում, սա արդյոք ավելորդ մեր կարողանք համարել, թե նաև նշում